Ըստ Հայաստանի պաշտպանության նախարարի մամլո խոսնակ Արծրուն Հովանիսյանի, Ստեփանակերտի օդանավակայանի գործարկման հետ կապված Ադրբեջանի հերթական հայտարարության վերաբերյալ Հայաստանի պաշտոնական դիրքորոշումը մնում է անփոփոխ. Ազատություն ռադիոկանի հետ զրույցում Հովանիսյանը նշեց, որ աշխարհում գործող բոլոր օրենսդրական և բարոյական նորմերն ուղղակիորեն արգելում են ուշ կիրառել քաղաքացիական փոխադրամիջոցների, այդ թվում ինքնաթիռների նկատմամբ. Հիշեցնենք, Ադրբեջանի պաշտպանության նախարարության խոսնակ Էլդար Սաբիրողլուն Ստեփանակերտի օդանավակայանի գործարկման հետ կապված 3 հայտարարել է մեջբերում. Հարկ է հաշվի առնել, որ մենք ներկայումս գտնվում ենք պատերազմական իրավիճակում, և եթե հայերը գնան նման քայլի, ապա կստանան համարժեք պատասխան, այսինքն Ադրբեջանի բանակը կկատարի իր վրա դրված պարտավորությունները, մեջբերման ավարտ։ Հայկական կողմի պատասխանը ներկայացրել է Լեռնային Ղարաբաղի պաշտպանության նախարար Մովսես Հակոբյանը, այն է, հայկական կողմը ևս ի վիճակի է ոչնչացնել դեպի Բաքու թռչող ինքնաթիռները։ Այս տարի պաշտպանության բանակի հակաօթային պաշտպանությունը Ադրբեջանի տարածքը ուղեկցել է, այսինքն մտել է մեր խոցելիության շրջանը 2226 ինքնաթիռ, այդքան կարա է խոցել։ Եթե օթային տարածքները մենք մտնում ենք հակամարտության մեջ և մեկ մյուս օթանավը պետք է խոցեն, դա կարծում եմ լուրջ մարդու հայտարարություն չի և որևէ մեկը չի հանդուրժի։ Իսկ որպեսզի մեր հասարակությունը վստահ լինի, ինձ շատ շուտ են կանչում Երևան, ես ամեն օր օթանավով եմ թռչելու։